Ուզում եմ եկեղեցու նյութը կարդանք, առաջ գնանք, Հանուն Հոր, Եղորդվո, Եփոխուն, Սրբո, Ամեն։ Հիսուսն ասում իր աշակերտներին. Այս բաները խոսեցի ձեզ, քանի դեռ ձեզ հետ եմ, բայց Մխիթարից Սուրբ Հոգին, որին Հայրը ուղարկելու է իմ անունով, նա պիտի ամեն բան սովորեցնի ձեզ, և ձեր միտքը բերի այն ամենը, ինչ ես ձեզ ասեցի։ Խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունը։ Իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ, ձեր սիրտը թող չխռովի, ոչ էլ վախենա։ Դուք լսեցիք, ինչպես ձեզ ասացի, ես գնում եմ նորից կգամ ձեզ մոտ, եթե ինձ սիրեիք, ուրախ պիտի լինեիք, որ ասացի, թե ես հոր մոտ եմ գնում, որովհետև իմ Հայրը մեծ է, քան ես, և ես հիմա ասացի ձեզ, լինելուց առաջ, որ երբ դա կատարվի հավատաք, այնուհետև ես շատ պիտի չխոսեմ ձեզ հետ, որովհետև այս աշխարհի իշխանը գալիս է, ինձանում ոչինչ չունի։ Սակայն որպեսի աշխարհն իմանա, թե ես սիրում եմ Հորը, և ինչպես Հայրն ինձ պատվեր տվեց, այնպես են անում, վեր կացեք ու գնանք։ Հիսուս Քրիստոսի հետ կատարված բոլոր դեպքերը ներգործական են, ինչպես չորեքշաբթի հարցեցի։ Ինչ ասա նշանակում։ Օրինակ, ես աղոթք եմ անում, Տեր Հիսուս Քրիստոս քո Սուրբ Արյունովդ լվա իմ մեջքեր, չէ՞, լվանում ա, այո, բայց ու՞ է դա արվում։ Ուրեմն, եթե Քրիստոսի այս տերունական գործը ի՞նչ ա, տերունական տոները, եթե Քրիստոսի Արյունը ցողացել ա, նա հիմա է ցողում։ Այսօր մի քանի օրինակ պտե ասենք ու կանգնենք Պենտեկոստեի վրա, հոգեկանիստի վրա։ Օրինակ, դրա ամենալավ օրինակներից մեկն է Հիսուսի ծնունդը։ Հիսուսի ծնունդը ներգործական զորություն։ Այսինքն, ինչ ասա նշանակում։ Սա նշանակում ա, որ Հիսուսը, որ եկավ և ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, հա, Հերոդես թագավորի ժամանակները, տես, մանրամասը գրած է, այս Հիսուսը ուզես թե չուզես, զորություն ունի կա, և իմ սրտի ախորում է ծանրի, խարայրում։ Խարայր ինչ է, էչը ոչ լույս կա, ոչ է։ Եվ ես ներգործական զորությունը, եթե Սուրբ Ծննդիս վերցնես, վերացնես, կմենա ծննդյան ուրախություն, բայց ոչ թե հստակություն մտցնել մեր բոլորի կյանքի մեջ, արդյոք Քրիստոսն իմ մեջը, արդյոք Քրիստոսը իմ ներսը։ Հիմա կարդանք Կորինթացիների նամակը։ Պողոս առաքյալը նամակ ա գրում Կորինթոսի եկեղեցին, ու շատ նեղացած է նրանցից։ Հիշում եք ինչ ասում, ես բարկացած եմ, գավազան վերջն եմ գա, գավազան ինչ եմ արա, խփելու ամուրը, և ինքը ասում ա, դուք ինչ ա, չեք իմացել, դուք չգիտեք, որ Սուրբ Հոգի Աստվածը ձեր մեջ ա, ու դուք Աստծո տաճար եք, ես ու դու հասարակ մեղավոր խավարի մեջ եղող ժողովուրդ, մենք Աստծո տաճար ենք, որովհետև Աստված, Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ է բնակվում, փառք ասած է, այս դիտելիքը այսօր մենք ունենք։ Հիմա հաջորդ կայլը, ուրեմն, մենք խոսում ենք պատմական իրողության մասին, այսինքն, ես կարամ հավատամ, կարամ չհավատամ, բայց Հիսուսը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, երբ ա ծնվել, այսօրվանից 2018 տարի առաջ, ճիշտ է, մարդը կարա ընդունի է դեպքը, կարա չընդունի, իսկ հավատք է թե կապ չունի, սա կատարված իրողություն դեպք։ Հաջորդ դեպքը, որ ներգործում զորություն ունի սա, որ Հիսուսին դատարեցին, դատեցին, Պոնտացի Պիլատոսի ժամանակ, չէ, և որոշեցին խաչել, հիշում եք,
Et հիվանդների մի մասը, որ ասում են, դու թագավոր ես, Հոսաննա, որ եկել է Տիրոջ անունով, հիշում եք, ասին խաչի նրա, խաչի, դիտի թող մեղը։ Մարդկոր են հրեաների արածը, անտրամաբանական, անհասկանալի, անկառավարելի բան է, որի անունը մենք այսօր ասում ենք սատանայի զտություն։ Օրը, մարդեն իր մարդը ոչ ուզում է իշխանություն դրավի, դու մենակ կողերի բուժումը, կույրերի բացում աշկերը, դու ստավ հետ սոցիալական անարդարությունների հարցերը դուք չեք կարողանում, լուզել, թող լուծի, ինչ բատը։ Սա նշանակում է, որ չարը, սատանը, նույնպես օբյեկտիվ իրականությունը, ինչպես Հիսուսը։ Մի խոսքով, դեպքը իրողություն է ինչեր, որ Հիսուսի սպանեցին, շատ վատ ձևով սպանեցին։ Ես ուզում եմ միատուկ մտածեք, թե ինչ արի նրա, ինչ քան շորտա վրեն համեցին։ Հիսուսը ըստեղ գցած շորերով չի խաչի վրա, լրիվ մերկը, պատկերած դուրս, Աստված մանին արել, եկին է մարդացվենք, բրենք սպանեք, շորերը հանեք, բաժանեք մեր մեր շորերը, պատմությանը թանգը ափսոսակատրենք, եկեք վիճակ գցենք տենակում ամեն։ Ուրեմն սրանք պատմական իրողություն էին։ Հաջորդ իրողությունն էր, որ կաչից ինչ ասեցին, տարան, թաղեցին գերեզմանի մեջ։ Հաջորդ իրողությունն այն էր, որ Հիսուսը երրորդ օրը հարություն առավ։ Այո։ Սրանք հավատացողը կյանք ունի, չհավատաս, այս իրողությունը, դեպքը, իրադարձությունը չի փոխվի։ Սրանով ինչ եմ ուզում ասեմ, որ մեր հավատքը չի հիմնված զգացմունքների, էմոցիաների, գաղափարների վրա, մեր հավատքի հիմքը կատարված դեպքերը և իրողություններն է։ Սա շատ կարևոր բան է քրիստոնեական հավատքի համար։ Ուրեմն, հետո վախեցան, ասեցին, բա որ աշակերտները գան դիակը կողանան, ասեն, որ Հիսուսը հարություն արա, հիշում եք, բերեցին, մեռած տեղը դամբարանը պեչատեցին, ու դիակը դրեն դեպ պեչատել, ոչ մեկ, չու տարը վարին արա, իշքան սատանան ուժաններ գործել մարդկանց մեջ, ամենը անհավանական բանը, բայց Հիսուս գիտենք, որ երրորդ օրը հարություն առավ, հետո ինչ արեց, հիշում եք, ինքը 40 օր երևաց աշակերտների, և նրանց սովորեցնում էր, որ իրա հարությունը պատահական մահը և հարությունը պատահական բաներ չեն։ Հիսուսի մահը ու հարությունը ներգործական զորություն ունեցավ։ Այսինքն, Պողոսը ինձ ուսում է որպես քրիստոնյա պատմի, ասի համլե, դու լավ քրիստոնյա չես, դու մոռացել ես, որ դու Հիսուսի հետ մեռար և նրա հետ հարություն առար։ Ուրեմն, Հիսուսի մահվան և հարության զորությունը այսօր հիմա ներգործում է մեր մեջ։ Նրանք, ովքեր Հիսուսի մահվանը հաղորդ են, կպրշկել են, մահվան կերպարանքը ընդունում են, նրանց ներսում ներգործում է Հիսուսի հարության զորությունը։ Օրինակ, այդ լսում եք, որ գնում են, պեղումներ են անում, քաղաքներ են գտնում, հինչ է, այսինքն այդ հին քաղաքները ինքն իրան թողված կամ մարդկանց կողմից քնարված, հտում են, նեխում են, քայքայվում են։ Եվ Հիսուսն ասում է, եթե դուք կամովին մահը հանձն առնեք, Հիսուսի հետ մեռած մի դիրքում մնաք, հարության զորությունը ձեր մեջ կսկսի կենթանանալ։ Սա կոչվում է տերունական դեպքեր, որոնք մեր ժամանակներում ունեն ներգործման մեխանիզմներ, ներգործում են այսօր մեր մեջ։ Հիմա ինչ եղավ, հարություն առավ, 40 օր Հիսուսը երևաց աշակերտներին, 40 օր հետո մի տարօրինակ դեպք եղավ, ճիշտ սրանից 10 օր առաջ, հա, 10 օր առաջ,
համբարձում էր։ Հիսուսը աշակերտներին հավաքել էր, սկսեց օրհնել, ձեռքերը դնել, մեկիսով տեսան բարձանում է։ Այս մի հատ երևի ասեց, «Այս ժամանակ գիտես ինչ է եղել, վերտալյոտով իրան բարձրացրել են»։ Ասնե՞ եթե 2000 տարի առաջ մարդիկ վերտալյոտ են սարքել, որ հետո սարքել են մի 19-րդ դարում, են էլ մեծ մասը ընկնում էր, հիշում եք էլի։ Հաճարի մարդիկ են եղել, այսինքն անիմաստ բաներ են մարդիկ ասում։ Եվ Հիսուսը այսօր կարդացինք, ասում է, «Երեխեք, հիշում եք, հա, շակերտներին երեխա էր ասում, չեք հիշում»։ Ասում է, «Երեխեք, ձեր համար լավ է, որ ես գնամ, որովհետև ես մի հատ ուրիշ մեկին եմ ուղարկելու, հայրն է ուղարկելու իմ անունով, Սուրբ Հոգի Աստծուն, այդ Սուրբ Հոգի Աստվածը գալու է ու ձեր մեջ է բնակվելու, ձեզ հետ առնելու»։ Հիշում եք, ուրեմն ճիշտ 10 օր հետո, այսօրվա օրը, հոգեկանեսյան օրը, Սուրբ Հոգին եկավ, որ մեր մեջ բնակվի, կարդանք է դեր։ Այսօրվա եկեղեցունյոթն է գործկառակելուց երկրորդ գլուխ։ Անընդհոր և Օրդվո և Հոգուն Սրբո, ամեն։ Երբ Պենտեկոստեի օրը եկավ 50-րդ օրը, բոլորը միաբան մեկտեղ էին, ու հանկարծ երկնքից մի ձայն եկավ, սաստիկ փչող քամու պես, ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցրեց, և կրակի նման ողջ բաժանված լեզուներ երևացին նրանց, նրանցից յուրաքանչյուրի վրա նստեցին, և նրանք բոլորը Սուրբ Հոգով լցվեցին և սկսեցին այլ լեզուներով խոսել, ինչպես Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ Երուսաղեմում երկնքի տակ եղող ամեն ազգից եկած հրեաներ կային, աստվածավախ մարդիկ։ Եվ երբ բոլորին լսելի եղավ, բազմությունը մեկտեղ հավաքվեց, խիստ շփոթված, որովհետև ամեն մարդ լսում էր նրանց իր իսկ լեզվով խոսելիս։ Բոլորը հիանում ու զարմանում էին միմյանց ասելով, «Միթե սրանք բոլորը, որ խոսում են, Գալիլեացիներ չեն, իսկ ինչպես ենք մենք լսում ամենքս մեր լեզուն լսում, որով ծննդից խոսել ենք, Պարթևներ, մարեր, իլամացիներ և նրանք, որ բնակվում են Միջագետքում, Հրեաստանում, Կապադովկիայում, Պոնտոսում և Ասիայում, Ֆրյուգիայում, Պամփյուլիայում, Եգիպտոսում, Կյուրենի մոտ, Լիբիայ կողմերը, նաև Հռոմից եկածներ, թե հրեաներ, թե հրեություն դարձածներ, կրետացիներ, արաբներ, լսում ենք նրանց, որ մեր լեզուներով Աստծո մեծամեծ գործերի մասին են խոսում»։ Բոլորը զարմանում էին և տարակուսած միմյանց հարցնում, ինչ է սա նշանակում։ Եվ գիտեք պատմությունը, շարունակեմ, պատմությունն այն էր, որ Պետրոս առաքյալը վեր կացավ և նրանց պատմեց մի պատմություն։ Պատմությունը շատ հետաքրքիր էր և սքանչելի։ Ինչ է այս Պետրոսի քարոզը։ Պետրոսն ասում է, ինչի եք, ինչի վրա եք զարմացել։ Եվ Պետրոսը բերում է Հին Ուղտից մի հատված, Հովել Մարգարեից։ Ես ասում Աստված, իմ հոգին ամեն մարմնի վրա պիտի թափեմ, իմ ծառաների ու աղախինների վրա էլ այն օրերին իմ հոգին պիտի թափեմ, նրանք պիտի մարգարյանան, հրաշալիքներ պիտի ցույց տամ վերը երկնքում, նշաններ վարը երկրի վրա, արյուն, կրակ և ծխի մառախուղ, արևը խավարի պիտի վերածվի և զանազան այսպես բաներ, հոգին պիտի թափեմ,
Թափեմ բառը շատ հետաքրքիր բառ է։ Թափեմը գիտեք որ բառն է։ Ոչ թե սենց լցնում ես, այլ առատությամբ գցում ես, էլի որ ազատվես, թափես եւ Աստծո հոգին եկավ մարդկանց մեջ։ Բայց հետաքրքիր մի հատ հարց տամ, մտածեք մի քանի վարկյան։ Ինչու է եկեղեցին մեզ ասում, որ աղոթեք, որ էլի լցվեք։ Չգիտեմ, բայց սա հրահանգ է։ Ասում է, դուք աղոթեք, որ լցրում ես Տեր Աստված Սուրբ Հոգիով։ Մենք այսօր իրար հետ կաշխատենք այս գործը անենք, դենա կստացվի թե չէ։ Հիմա մի հատ տեղ եմ ուզում կարդամ, Հռոմեացիս 8:16. Երբ որ մենք մկրտության ուխտը վերականգնեցինք, որ մկրտվել ենք Աստծո հոգու, Հայր Աստծո, Սուրբ Հոգի Աստծո եւ Հոգի Սուրբ Աստծո միջոցով, Աստված մեզ եկավ եւ մեզ կնքեց, մենք դարձանք Աստծո որդիներ։ Հիմա տես ինչ ասում, հոգին վկայություն է տալիս մեր մարդու հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք։ Եթե մենք Աստծո որդիներ ենք, նշանակում է նաև ժառանգներ ենք, Աստծո ժառանգներ, Քրիստոսի ժառանգակիցներ։ Եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքների, նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Օհո։ Տեսա՞ք, հե ուրիշ բան է ասում։ Արի մի հատ նայենք այս ուրիշ բանը։ Եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, նրա փառքին էլ հաղորդ կլինենք։ Ինչ է նշանակում հաղորդ։ Օրինակ, ես սովորական մի հատ տղա եմ։ Մի օր Աստված ինձ ասեց, այ տղա, դու հերիք ան Աստված ապրես, 29 տարեկանը տեղացել է, արի Աստծո դարձի։ Ես է գնացի, ծունկ եկա, աղոտ քարեցի, եղբայրներն էլ իմ համար աղոտ քարեցին, մեկը տեսա ուրիշ մեկը մտավ մեջս։ Եղբայրներն եկա, ասաց ծերները դերին ուսերիս, ապրես լավ աղոտ քարիր, բան էր չիմացա իշնա լավը, բայց Աստված մեզ ուրիշ մի բան ասաց։ Ասում է, եթե դու կցվես իրա չարչարանքներին, Աստծո փառքը քո մեջ կհայտնվի։ Այսօր Աստծո այս հոգեգանեստյան տոնի իմաստը ինչ է։ Աստված ուզում է, որպեսզի մենք կցվենք, միանանք իրա չարչարանքներին։ Օրինակ, Հիսուսը ծառում է, նարեկ ասում չեմ ապե, հիշեք թե չէ, այդ որ տազը խաղաց է, խփողը ասում է, գիտեք որ է, հա՞։ 38-ը տարվա անդամակցը։ Լիղը Աստծո ծերի։ Մենք շատ երախտապար չլնող Աստծո նկատմամբ պատկառապ չունեցող ժողովուրդ։ Նայեք, այն օրը մեկը ասում է, ի՞նչ հարցեր ունես, պատմաբան ես։ Ես շատ հարց ունեմ։ Այդ ո՞նց է Հայաստանում 1200 հատ եկեղեցի են քանդել, Ադրբեջանում մսկիթ չեն քանդել։ Եթե ես անաստված եմ, իմ համար ի՞նչ տարբերություն։ Իսլամը, քրիստոնեությունը, բուդդան, մուդդան, չէ՞։ Այդ ո՞նց է, ասի, այսօր մենք քանի տարի է հեղափոխությունից, 20, 80, մոտ 100 տարի է, չէ՞։ Մենք հլա այս հարցերի պատասխանը չունենք։ Այդ ո՞նց է, որ Հայաստանը, որ 900,000 է բնակչությունը, 300,000 զոհ ատվել։ Ադրբեջանը մեզնից քիչ, որ 5 անգամ մեծ էր։ Վրաստանը մեզնից քիչ, որ 3 անգամ էր մեծ։ Իս ի՞նչ թվեր է։ Դուք պատմության բան ունեք, գիրք ունեք, բերեք կարդամ։ Ես ուզում եմ իմանալ, ես ոչ մի ադրբեջանցիներին էլ եմ սիրել, գործնականներ եմ սիրել, վերեմ կացի գնացել Բաքու ավետարան եմ քարոզել։ Ես
ոչ մի ազգի չի ապրում, բայց ես ի՞նչ տվյալներ ես, որտեղ է մեր պատմությունը, ուր է այդ գիտությունը, լուրջ հարց է, չէ՞։ Մի հատ էլ ուրիշ բան ասեմ, որ մի քիչ հանգստանանք, սուրբ փոխում ասեմ մտածեմ։ Ես մեր նախկին նախագահ ընկերոջս ասել էր, գրի մեր կողքի ազգերի գյուղատնտեսության մասին, ես բռնել էր մի քանի բաներ էր գրել, Ադրբեջանը, Թուրքիան չի գրել, ասում եմ, ես նրանց զզվում եմ, բան ասում եմ, զզվում ես, չես զզվում, այսօր Թուրքը միլիարդների միրգա, պտուղը արտահանում, չէ, կանաչի, բայց չի մանակ էդ ոնց անում, ով գիտի ոնց անում, երկու բառ ասեմ, գյուղացուն ասում է, դու ոչ մեկից պարարտանյութ չառնես, ես եմ ծախ, պետությունը, պարարտանյութը կեղծը բոլորով վաճառում է, 90%-ը չեմ ամինչ են խաղում, ոչ մեկից սերմացու չառնես, սերմը կեղծը, ես կտամ, իրտեր հիշում եք, անցյալ տարի էր նախանցյալ գյուղացներին սեր ասին ոչ ինչ հտենց էլ ա պատահում, ալան ուստի պատահում ես, մարդու պարդքով սեր մեզ տվեց, ծանել է, չի ծել է, ով ասրապա, Թուրքն ասում է, մեր հարևան Թուրքերը, ես կտամ, ասում է, ոչ մեկից վարելիք չառնես, խափում են, վարելիքի հետ կեղտ են լցնում, քո տրակտորը փչանում է, ես քեզ տրակտոր եմ տալի, վարելիք եմ տալի, բերքդ էլ առնում եմ, բերքդ, որ մշակում ես, քրտնում ես, ինքը գալի առնում է 10-15% շուկայից էժան, լավ չի, անաչին մեր երկպարների քույրերի, գալիս են առնում են 25-30 դրամ, շուկայում վաճառում են 150 կամ 170, ուրեմն եթե 150-ն է, 20 դրամ էժան, 130-ը ինքը առնում է, ինքը վաճառում է, ես խեմ պատմում, որ մենք պղծության չտրվենք, այդ պղծությունը կլնի մեր ընտանիքով, կլնի մեր հարևանության մեջ, կլնի մեր կողքի, մի հատ տղա կար շատ էինք սիրում, հարոզներ էր գալի, այդ ընտրությունների ժամանակ Զեյթունում գնում էր, տեսնեմ, դերից ես եմ ընկերուշն ասում է, ես եկը բաժանեմ քաշը, որ ասի, իսի Քրիստոնյա է, անունը, դրած է Քրիստոնյա ասի, փող են տարում բաժանել, որ կեղծիք սարքեն, ես չեմ հավատում այդ փրկությանը, մտած ես կարամ մեղ գործեմ, մեղական աստվածների, հիմա մենք միան բանենք ուզում համենք, խնդրում եմ ձեզ, եթե մեղ եք գործեմ, իհարկե սա ասեմ մեղ եք գործեմ, եկեք անկեղծ մի հատ ասենք Աստծո, մեր Աստծո, շատ լավ բանը, որ մենք մենք, որտեղ հավատում ենք, որ Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն մեղքից, ոչ թե միամիտ մեղքերից, ամեն մեղքից Աստված մեզ սրբում է։ Մենք այսօր հանդիպում ենք մարդկանց, որոնք գեշ բաներ են անում, բայց անում են Աստծո անունով։ Առաջի անգամ, որ ես հանդիպեցի, ես պատացա, գիշերը չէի կարող քնել, ասում եմ, մարդուն ասում եմ, երեք եղբայրերի, ասում եմ, բայ համրետ ջան, բանածին ես ես խոսում, ծուր ես երկնքից եմ, ինչ է, ոտներս անպուտով, այդ երեցին դրանց ասի, այդը ամոտ չես անում, սուտ ես ասում, դժուար է մարդու ճակատին ասես, ասես կի վատ, ասի այդ տղա, ես կոսատից այդքան չվատացա, ինչքան ես կոսկիցըդ, բա դու Քրիստոսի անունը վերցրել ես, երեսի տեկե մեզ սուտ ես ասան, եսի ուրիշ Քրիստոն վերցրում, ոնց կարամ ես իմանամ այդ մարդը անգերծա Քրիստոնեության մեջ, թե չէ, ինձ դաղնիք ամեն մի գորալուս միգիցում են ձերեր կուզգարի, հաշում էին, հազատին կարը, թամեր էր մի քան է ուզում։ Ոնց իմ անյամ։ Ոտողը լավ, լեզումներ ախոսըմ, դեվեր ամանամ, հրաշքներ ամանամ, իվանդների վրա ոտքանում լավանում են,
Ես այն մարգարեն բաներ ունի գրած, որտեղ 100% Հիսուսի մասին է, օրինակ ասում է, Եսայից արմատ պետք դուրս գա, Եսայի արմատ Հիսուսը չէ, Դավիթ թագավորի սերունդ է, և ասում է, դի լուրջ բան է, մի ճյուղ պիտի ընձյուղվի նրա արմատներից, ու ասում է նրա վրա պետի հանգչի տիրոջ հոգին, 7 բնութագրեր ունի, հիմա կարդան լսել, նրա վրա պիտի հանգչի տիրոջ հոգին, մեր, երկրորդ, իմաստության հոգին, հասկացողության հոգին, խորհրդի հոգին, զորության հոգին, գիտության հոգին, եղավ 6, 7-ը ինչ է գիտեք, Աստծո վախի հոգի։ Ուրեմն եթե մարդը հորոնչում է, ուժումներ անում, տեսնում ես այս մարդը Աստծո վախը չունի, ուրեմն փախի։ Շատ դժվար, բայց հասկանալի է գրված։ Պարզ չէ։ Սրանից պարզել ի՞նչ գրի։ Ուրեմն Աստծո 7 հատկանիշներ, Սուրբ Հոգի Աստծո 7 հատկանիշներ։ Ունակ մենք մի հատ քույր ունեին, գրել կարդալ չգիտեր, որ մի բան էր ուզում իմանալ, գնում իր այդ խոսում էր։ Ինքը մեկը կտենա էր մի հատ նախադասություն ասում, այսի Աստծո Սուրբ Հոգու իմաստության հոգին։ Մեկ էլ արթնանում էր, ասում էր, հեշտ չեմ մտածել, որ ասեցի, ի՞նչ մտածելու բան չի, դա իմաստության, գիտության, աստվածային հոգին է։ Մենք բոլորս այս բաները տեսել ենք մեր վրա, մենք էլ երբեմն սքանչելի բաներ ենք ասում, նա այմ ենք ասում ենք ուշուշ լավ միտք էր, այդ Աստծո միտքը կարխասը։ Բայց եթե այդ հրաշքների, զորությունների հետ այդ մարդը Աստծո երկյուղը չունի, մենք այդ մարդուց վախենում ենք, ինքը եթե Աստծո չի վախենում, շատ վախենում ենք։ Սա միշտ հողանենք մեր կատանշների, Աստծո երկումնի հոգին։ Ուրեմ է ես բաները իմանալուց հետո, մենք մի հատ հետաքրքիր բանենք ուզում անենք, կարևոր բան։ Հիմա մարդկաստ է, որ հավատվում է, որ հավատում է, որ հիմա Հիսուսը մեր մեջ է, հա, ով է հավատում, Համլետ, դու ինչ գիտես, որ Հիսուսը հիմա մեր մեջ, Հիսուսն է ասել, ես սրբերի փառաբանությունների մեջ եմ ապրում, դուք ժամադրվել էիք իմ անունով, եկել եք ըստեղ, ձեզնից ոչ մեկը իր անձը չի փնտրել, ուրեմն ես ներ, այո, հարգասը, ուրեմն ինչ որ խնդրենք իր կամքի համար, ինքը մեզ տալու է, հավատում, այո, իր ուսասնա, մենք էլ իր ուսասնա։ Ուրեմը, Աստծո կամքը նա, որ մենք Սուրբ Հոգով լցվենք, այո, ինքն է հրավեր, ինքը մեզ ասում է, էյ դու, հաչիկ, լցվի Սուրբ Հոգով, չէ հիշում եք, չէ, ուրեմը, եթե ես աղոտ կանեմ Սուրբ Հոգով լցվելու համար, ինքը ես մեզ լցնելի ասում լրիվ ես հավատան, թե կիսատ, ուրեմը հիմա, ես Աստված Սուրբ Հոգով լցնելու է, չէ, ճիշտ է, հիմա որը տենց է, մենք աղոտ կանենք Աստծուն, ասենք Տեր Աստված, մենք գիտես էլի, քեզնից ուրիշներից թաքցնենք, քեզանից ինչ թաքցնենք, մենք աղմախ բաներ ենք արել, հիմա էլ անենք,
Ինչ կնի, մեզ ների, հա, կների, Հիսուս Քրիստոսի արյունը սրբում անելա ամեն մեղքից, ճիշտ է, հիմա աղոտք տանենք, խնդրում եմ, ոչ մեկը բարձր ձայնով չխոսեք, հա, բարան, բայց հայրվեն իրար հետ ասեք, հա, եկեք ողքի կանդրում եմ, անընդհոր, Երբորդ խորհուրդ եմ հոգու սրբով ամեն։ Հայր մեր, որ երկինքիս ես, սուրբ եկեղեցի անուն քո, եկեղեցեր արդարություն քո, եկեղեցին անուն քո, որպես երկինքիս երկրի, սասած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեր, որպես և մենք թողում մերոց պատահարուց, Եվ մի տանամես մեզ իկործություն, այդ երազն է զիչանը։ Սիքոյ ապրայություն և սորնություն և պարդությանս։ Տերիսիս Քրիստոս, մենք հենց նոր խնդրեցին, մեր բոլորի մեր հրեներս, որ ձեզ ու բրիշկոս մեզ։ Ոգնի որ Տեր Աստված, ինչ մեր չենք ոստովաներ իմ ոստովաներ, ինչ էլ իզել ենք անենք դրանք ոստովաներ, որպեսի սուրբ մանքուր արդարացած կանտնենք պարջը, նա այն ոստիր ոստեց, որ պատկաննա, պատվերնա, որ ինչ խնդրեք պանում, որ պիտի անես, ահաչն պահատնենք ես, ների մեր ջնջի մեր ոնցանքներ, ինչպես հազարավոր տարիներ առաջ մի երկրպիցի փոքրիկ փափեցին մեր վրա, հիմա էլ Տեր Աստված դրսում ես, արիով Սուրբ Հոգի Աստված, մեզնից ամեն մեկի մեջ մնա, մեզ քո ծառան դարձել, խոսքը, քո կանչը կատարել սաբաթներ, արի Տեր Աստված, Երիսից Քրիստոս կողորդու անունով կատրում է, լսում ես սիրտով, որդյան կրիսում է, հաղթես մեզնից, հաղթես մեզնից, հաղթես մեզնից. Սուրբ Հոգի Աստծո հաղորդությունը մեր բոլորի հետ լինի։